այն ինչ անում է Ֆրանսիան ուղակի սադրանք է։ Ֆրանսիան պետք է իմանա, որ Հայաստանին լավություն չի անում, հակառակը պատություն է անում։ Այս մասին ասել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, խոսելով Ֆրանսիայի կողմից Հայաստան զենք ուղարկելու մասին։ Էրդողանի խոսքով Ֆրանսիան նախկինում որոշակի աջակցություն է ցուցաբերել Հայաստանին, սակայն ոչ մի արդյունքի չեն հասել։ Ֆրանսիան եղել է Մինսկի խմբի մաս, գործը փակվել է, արդյունք չի գրանցվել։ Այս դեպքում նա կրկին սադրում է Հայաստանին։ Իսկ եթե ուղարկեք զրահամեքենաները, այստեղից դուք չեք կարողանա արդյունք ստանալ, որովհետև հիմա կա Ադրբեջան, որն ավարտեց իր տարածքի օկուպացիան։ Ղարաբաղի արդյունքն ակնհայտ է։ Ադրբեջանին են հանձնվել նախկինում Հայաստան ուղարկված տանկերը, թնդանոթներն ու հրացանները, նրանք ուղղակի խաբում են Հայաստանին։ Հայաստանի ղեկավարությունը պետք է դասեր քաղի իր վերջին փորձից և չդիմի այդ սադրանքներին։ Երևանին պետք է ձեռնտու լինի օգտագործել խաղաղության հնարավորությունը և չընկնել Հայաստանի շփոթեցնող երկրների ցանցը։ Ադրբեջանի հետ խաղաղ հարաբերությունները լավագույն տարբերակն են Հայաստանի համար։ Նրանք, ովքեր զենք են դնում իրենց ձեռքը, շուտով Հայաստանը հանգիստ կթողնեն, ասել է Էրդողանը։